Ամերիկայի ձայնի թղթակիցը ճակատային գծից 15 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Պապասնաքաղաքից պատմում է, որ սա մինչև ճակատային գիծ տանող ճանապարհին անցումային վերջին կետն է։ Այստեղ է բացվում այն տխուր տեսարանը, որտեղ մարդիկ թողնում են իրենց տները և մեկնում, չիմանալով, երբևիցե վերադառնալու են, թե ոչ։ Կիևին հավատարիմ քաղաքագլուխ Յուրի Օնիշենկոն այստեղ մնացած մի քանի աշխատակիցների հետ միասին փորձում է օգնել անորոշության մեջ հայտնված բնակիչներին։ Մեր առաջնային նպատակն այժմ ապաստարաններում ու նկուղներում պատասպարած մարդկանց տաք ճաշով ապահովելն է։ Այստեղից հեռու չէ Դեբալցևե քաղաքը, որը այսօր արդեն մեկ շաբաթ պաշարման մեջ է։ Ինչպես Դոնեցկի կիսագրավյալ մարզի կառավարիչ ուկրաինական բանակի գեներալ Ալեքսանդր Կոխտենկոն է ասում. Մենք այսօր ունենք ռազմական օգնության կարիք, ոչ միայն հաղորդակցության միջոցներ, այլ նաև ժամանակակից զենքեր, ինչպես օրինակ հակատանկային հրթիռներ։ Արևմուտքի տնտեսական պատժամիջոցները Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին չկարողացան պարտադրել հրաժարվել ռուս ապստամներին աջակցելուց։ Պարզ է, որ Ուկրաինային արևմուտքի կողմից զենքերի տրամադրումը էլ ավելի մեծ ճնշում կլինի Պուտինի վրա, սակայն ինչպես քաղաքական վերլուծաբան Յարոսլավ Վոյտկոն է ասում, Պուտինի վերաբերմունքն ու հետագա քայլերը կանխատեսելն անհնար է։ Այդ անկանխատեսելիությունն է արևմուտքի ռազմական օժանդակությունը մինչ այժմ հեռու պահել Ուկրաինայից։ Սակայն դժվարին կացության մեջ հայտնված ուկրաինական ուժերը ունեն մեծ հույսեր, որ որոշումը չի ուշանա և օգնությունը շուտով կհասնի տեղ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։